Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը երեկ ուղերձով դիմել է ամերիկացիներին, կոչանելով սատարել Ուկրաինային և Իսրայելին երկու պատերազմները, ԱՄՆ նախագահը որակել է ազգային, անվտանգության, հրամայական և վճռական պահ, ապագա, ամերիկյան, առաջնորդության և աշխարհում ժողովրդավարության համար. Համար and Putin represent different threats. But they share this in common. Համասը եւ Պուտինը տարբեր սպառնալիքներ են ներկայացնում, բայց ունեն ընդհանրություն։ Նրանք երկուսն էլ ցանկանում են ամբողջությամբ ոչնչացնել հարևանների ժողովրդավարությունը։ Մենք չենք կարող թույլ տալ, որ հաղթեն Համասի նման ահաբեկիչներն ու Պուտինի նման բռնակալները։ Ես հրաժարվում եմ թույլ տալ, որ դա տեղի ունենա։